Մենակ ինձանից են խոսում, պապ ջան։ Ձեզանից ինչ կա։ Դե մենք ինչ։ Գրիգորը որոշեց գնա ռիհաբ բուժվի։ Վերջնականապես ընդունեց, որ այդ զիբիլը օգտագործում է։ Շատ լավ է, պապ ջան, ես ուրախ եմ։ Կուզեի, որ դու ինչ-որ հանցագործություն անեի։ Ինչի՞։ Որ դատարանում ես քեզ պաշտպանեմ ու արդարացնեմ։ Ես նույնիսկ ամբողջ պրոցեսը պատկերացրել եմ։ Արտակ, դու իսկականից գիժ ես։ Վաղը ավելի լավ կլինի։ Ինչ վաղը, ախպեր։ Որքնեմ էլ չեմ ելնի։ Դու երկու մուխ կաշեմ դզվեմ արդ։ Ինչ ես խոսում, գրեք մոռացի չկա տենց բան։ Պետք է դիմանաս, գրեք հանգստացի մի հատ։ Հա, ոչ է միշի։ Իսկոն ես սիրուն տղայը, մի շաբաթ ամանեմ գալի Facebook-ում չեմ ճարում հայրան։ Հա, ըդի քրոջը ստեղն է։ Հա, ասում ես, հիշել։ Մեկ էլ մի հատ մուր շախ չի կար, հիշեցի՞ր։ Ահա։ Ասեմ ինչի։ Ամենապարզ օրինակը։ Էն որ խիզ զբաղված աշխատում եմ, եկեք զանգի, ապեր ուր դես, ասում օֆիս է։ Լավ, եսա գալիս եմ։ Եսը գիտեմ բան եղի, կանչում գալիս եմ։ Հենց գալի մտմանարս, գալի մատ պին գրկում, պատատվում, պաչում ասմականներ ես ապեր կարոտելի։ Ես մանայից ծավը տանեմ, ախար մանայ շատ ջիգերում, ես ծավում եմ, որ իրան տենց նեղացրեցի։ Գիտեմ, պապ, չան, գիտեմ, բայց դու էլ ես հետաքրքիր, գիտես, պապ, մեկ-մեկ ընես բաներ ես անում, ոնց որ հեչ դու չլնես։ Թե թամփյուրի արձանի մեջ ինչ կար տենց ճղայնացել իր, թե ճիշտն ասա, պապայությունն էր արտած մեջդ։ Էհ, տղա ջան, դու ինչ չես հասկանում, ոչ մեկդ ինչ չեք հասկանում, դրա մեջ շատ բան կա։ Լավ, ինչ որ է, պապ ջան, ես մանը հետ խոսացի։ Հա։ Հա։ Ինչ ասեց։ Դե, միանց մեջ ոչ մի բան չկա, ինչ որ զգացմունք է թեթև եղել ու անց է գնացել է։ Մատ բան եմ ուզում քեզ հարցնեմ, Արմանն ո՞վ է։ Արմանը, Արմանը մեր տուն մի անգամ եկել է, մանայի քոլեջից է։ Իմիջալից ասեմ, շատ համեստ եւ շատ գրագետ տղա էր, ոչ թե լակոտի պես։ Ես քեզ ասեմ, որ այդ տղան այդքան էլ լակո չի, պապ։ Եթե այդ վիճակում այն իրավաբանականն է համակարգչով ավարտում, ուրեմն այնի լակո չի։ Բայց մի խոսքով, այսօր Մանեն Արմանի հետ է դուրս եկել։ Հա՞, այդ ճիշտ է։ Պապ, ո՞ւ Մանեն ինչ չէր խափի։ Հնենցավոր Գաբին էլ է հետներ եղել։ Հնենց որ արի Մանեին հանգիստ թողենք, հետո կերևա։ Ապրես, պատկեր չէ, մի քիչ հանգստացա, բայց ինչ-որ ճիշտա, ճիշտա տղաջան, մեջս էլի մի քիչ վախ կա։ Էլ ավելի, պապ, ինչի համար ես վախում, էլ ոչ մի բան չկա, մոռացի։ Դու աստված ծավդ տանը։ Երեխեք, պլիզ եկեք գնանք գազանանոց։ Գազանանոցում ի՞նչ է գտել որ։ Ա, ես էլ այդքան լավ չեմ կենթանում իր հետ։ Երեխեք, բայց սկական ես, ես շատ եմ ուզում տեսնել ինձ մարդկանց նման այդ կապիկները ո՞ն կան։ Ես սկական շատ եմ ուզում տեսնել։ Ես քեզ հասա ցույց կտամ։ Սպասի։ Okay. Սիրացիր։ Լավ դես։ Երեխեք, ոչի։ Երեխեք, եկեք մի հատ խաղենք, խաղում համաձայն եք։ Ինչ խաղ։ Բայց ինչ խաղ։ Նայեք, այս խաղը զույգերով է։ Okay. Ես ու Ջոն, դու Արմանը։ Բնականաբար։ Ուրեմն, սենցա։ Ես Ջոյի ականջին ինչ որ մի հատ բան եմ ասում, Ջոն քեզ է ասում ու դու պետքա ցույց տաս Արմանի համար։ Պատանին այնը մա, բայց ով որ պարտվում է, որ խումբը որ պարտվում է, լանչի փող ինքնապակում։ Օ, համաձայն եմ։ Համաձայն եմ, համաձայն։ Արման։ Բոլորդ համաձայն եք, ես նա համաձայն։ Գնացի։ Okay, բայց առաջինը մենք ենք սկսում, որովհետև թույլ ուղակը մենք ենք։ Okay։ Սկսով ասում։ Դե, Արման, դու կարող ես Ջոյի նման տենց պատկերավոր ապիկի ձևեր ապես։ Հաստատ։ Հա։ Ավելի լավ։ Okay, դե տեսնենք։ Okay, դերման արի սկսենք։ Սկսում ենք, սկսում ենք։ Ինչ ասեմ, բալավալ։ Okay, արի։ Ա, դու քեզ սկսում։ Ուրացել եմ, գիտեմ ես։ Okay։ Մայքո։ Շատ եմ նայում։ Պատրաստ ես։ Ըհը։ Դե նայ։ Տեյվը։ Ասա։ Գտա։ Ինչա։
Սատուրն։ Ապրեմ։ Բայ։ Արի, արի։ Ջոյ, կարես իրա նման անես։ Իրան հաճրան։ Մտածում Հայկ ջան։ Է, Մայրիկ, մտածում եմ էլի, գլուխս խառնա։ Որ քեզ հաց տվող չլնի, ուտելիք բերող չլնի, հետ չես էլ հիշի։ Ինչ անեմ, այդ ցավդ տանեմ, ինչ անեմ։ Հայկ ջան, դե կեր բրծի, մի հատ էլ կոֆե դնեմ։ Թե կսպասես արաքս գա միասին խմենք։ Չէ։ Ես դորձնամ։ Այդ կոֆեն գարաժում խմեմ։ Համել։ Արաքս հետ իշ կորձնամ։ Դու կնանեք, իրար հետ խոսում եք, ես էլ նստամ լսեմ ձեզ, հա։ Հայկ ջան։ Կնգախորապ են, չի վերջանում։ Աստված որ ստեղծել է, կնիկ տղամարդ։ Կնգան լեզու ատվել, տղամարդ ու ուշ։ Հա։ Հա։ Ամեքն իր ձևով պաշպանվում է։ Դրա համար է կնիկը լեզու սենց երկար ասացի, ինչ ասես ասում տղամարդում, հետ ճիշտ է։ Հայկ ջան, ճիշտ չի, սխալ է, բայց պտի տղամարդն էլ հասկանա էլի կնգան։ Հետո, տղամարդը կնգան հասկանալը որն է։ Տղամարդը չի խոսում, կնիկը խոսում է, միջև ստեղը հասցնեմ, տղամարդը ձեռը բարձրացնում է։ Բա ո՞նց։ Հայկ ջան, դու գիտես, թե դատավորները չգիտեն այդ մասին, բայց միշտ կանանց արդարացնում են, գիտեն, որ դուժող կողմը կինն է։ Հա, տղամարդը հեշտ չի դուժում, հա, բայց խոսակցությունները, որ բերում թափում են տղամարդու գլխին, բայց դուժվել չի։ Աստված որ լեզուն տվել է կնգանը, նա պետք է խոսի։ Տղամարդը պետք է այնքան խելացի լինի, որ հասկանա ինքը վատ բան չանի։ Բա որ ասենք չխոսած։ Ասենք չխոսած։ Կինը խոսի, կհոգնի, կլռի։ Այդ ժամանակ տղամարդը ամոթանք կտա։ Ջանով կխոսի, կնիկն էլ հետը կռիվ չի անել, կհասկանա, որ սերով ապրելուց լավ բան չկա։ Շատ լավ բացատրեցիր, շատ։ Մնում է միաց Սիրուն հաղորդում կազմակերպենք, դու էլ նստես հեռուստացույցի դիմաց ու ես հայտարարությունն անես ժողովրդին։ Մարդիկ գլուխ են ջարդում, տարիներով մտածում են ոնց անեն, որ սենց դասախոսություն կարդան, դու երկու րոպե սաղ տեղը դրեցիր, հալալակ ես, ապրես։ Լուրջ ես ասում, Հայկ ջան։ Ապա լուրջ ես ասում, ես կան ժամանակ տեսեր ես, որ քո պես են անլուրջ խոսա, չէ, դու տեսեր ես, չես տեսեր, չէ։ Կմտածեմ, ինչ եղավ դպրոցը։ Նա ռեկլամը պատրաստ չի, չեմ կարում, հավաքեմ իրար, որ թիվիով տամ։ Հա, արամն ասմա, դերասանի նման խոսեց Հայկը, շատ լավ արեց ամեն ինչը։ Նույնն էլ ինձ ասեց, ասմա, արանենց ես խոսում, ոնց ուսես միատ մեծ դերասանն ես։ Այո։ Ասի, Աստվածը չրոխնել է, որ եմ ինձ տուվ է։ Այո, որ կոֆեն սարկես, այդ ինձ համար գարաժ բեր։ Կբերեմ, Հայկ ջան, կբերեմ։ Լավ կոֆեն սարկում, հալալակ ես։ Կբերեմ, անպայման կբերեմ։ Խոնար ջան,
Khona chan nazmi ani tara edin rin da da din ay tak din lan. Voy, shot oknotsa. Kani ankam asam, mi gna. Karch zamanaka. Vochis ches haskana. Ches lsu. Շատ էլ ճիշտ եմ այն, որ գնացել եմ։ Այլ պարգևին ասեմ մի ուշապ, մի ուս անգամ եմ, որ եթե չուզենաս գաս, ես մենակիս հետ հալվեմ էկո ամիսով։ Բրավո, բայց էր։ Որտև խելքը կորցրեր, ա։ Եա։ Խելացի մարդն է դում Հայաստանը տեսնի։ Ես պարգևին ընդեղ ասում եմ, որ պարգև մնանք չետանք, հետ չետանք, հետ չետանք, ուզեմ հետո ընդեղ մնանք։ Ուրեմն լրիվ արդեն խելքդ կորցրես։ Չես տեսե, չես իմանում։ Ոյ, ընդ ամենը հայերենի խոսում։ Բիգդի, ստեր են հայերեն խոսում հետո։ Չէ, որ ամենն են հայերեն խոսում։ Ոյ, ընդ է Սևոնը գնացին, Տոթևի վանքը, ոյ, որ մտնում ես ուզում ես մոնվարես սուս, ոչ մի ձայն, ճիշտ կարծես ասու դրան առաջն ես կանգնել։ Դրա փոքրը չկար սարկած, վերսնիպերի մենք էլ տեսնիք։ Չեմ նայ, բայց եթե էլներ, էլներ, չիմ բերի։ Հե, արժանի չէ։ Վայ չէ, պապա ջան, չէ որ արժանի չէ։ Պիտի հետաք ինգնեց է աշկով տեսնեք։ Վայ, ձե ձերը տակ էդ քարերին, շնչեք, որ հասկանաք ես ինչ եմ ասում։ Ո, սմասիսն եք տեսամ։ Որ մի քիչ էդ հային, ճիշտ իա կող կնի։ Ուրեմն արդեն դեպի սահման էլ ես գնացել։ Համարիա, վայ խորվիրապն էլ եմ գնացել տեսել։ Այդեղ որ Գրիգոր լուսավորիչն էր, հոսը իջա, այնքան սիրուն ազոր տարվա եկեղեցիները, մատ քարը ստենց ընե շի էլ է։ Ու կարելի է նորոգել։ Օրիգինալ էր, հայաստանցիները Երևանը շատ սիրուն են սարքել։ Պարգևը մատ ինձի շոտ սիրում մեծ շենք ցուստվավ, ասա որ կեսրար սա շարը էտի, շոտ սիրուն է, ճիշ պատկեր էլն էր։ Լավ, ու մին լավ փոխտա սիրում կսարկի, ինչկա որ։ Չէ, էտի չեմ հավատում, Հայաստանից եկածներն են գլենդելը գլենդել արե։ Իրանք շատ լավ են, շատ լավ են հասկանում։ Ուրեմն մենք արդեն անշնորք ենք։ Չեմ ասում անշնորք եք, բայց ամեն ինչը իրանցից ա եկել։ Իրանց երկերը, իրանց կինոները, իրանց համերգները, իրանք առաջ են։ Այս մեր աղջիկը կարգին փոխվել ա։ Լրիվ Պարգևը սրա ուղեղը, լրիվ մաքրեր ա, փոխար ա իրան, արդեն։ Պարգևը առաջի օրվանից ա իմ խելքը տարե։ Վայ, որ գնացելինք, չես մանում ինչքան մարդեր եկել Պարգևին դիմավորելու։ Մեկ ասում է արի մեր տուն, մեկ ասում է արի մեր տուն, չի թոնում է ինք հոթել մնայինք։ Բրավո Պարգև։ Ափսոս ուշացար, պտի լսեիր, ոնց Հայկը խեղճացավ։ Ինչից խեղճացավ։ Իմ ասացներից, տղամարդկանց հետ պաշտպանում, տղամարդիկ խելացի են, տղամարդիկ համոզեցի իրան, ապացուցեցի, որ կինը ավելի հզորա, քան տղամարդը։ Ոնց։ Խելքով արած, խելքով։ Կինը եթե իր խելքը ամբողջությամբ օգտագործի, աշխարհը կտիրի։ Ասենք տիրի մայելի։ Դու էլի ասացիր, որ աշխարհը կինն է տիրում։ Իբա ինչ։ Տղամարդիկ, որ պատերազմում են, հետևում կինը չի կանգնած։ Լսիր, մի հրյակին շուկայում հանդիպում է մի Բեյրութից եկած արաբուհու, սրանք վիճում են իրար հետ։ Եվ դա պատճառ է դառնում, որ Լիբանանը և Իսրայելը պատերազմեն, տիկին պրոֆեսոր խոնար, ծար։ Առաջ ճան, էդ էլ ձեր ես առնում, դու հլակ կիմանաս խոնարի մասին, սա ռադիոյով խոսեն։ Խոնար, ինչ ռադիո։ Չեմ մտածել, չգիտեմ։
խոնար։ Դու քո պապիկի, տատիկի, ձերոնց մասին ամեն բան լավ գիտես։ Հա, ինչի՞։ Ուզում եմ տեսնեմ, նորմալ են եղել, թե շեղում է եղել։ Չէ, ինչի՞։ Հետ, ուզում էի հարցնել իմանալ, թե դու ումն ես քաշել։ Չհասկացա, այդ դու մտածում ես, թե ես արդեն գժվել եմ։ Խոնար, ի՞նչ մի անգամ մտածել ես, որ ես որտեղից ենք ծնվել։ Խոնար ջան, դու արդեն մեծ կին ես, թորան տեր ես, բայց այդ մի բանը չգիտես։ Էй, արած, ես ու դու մեծ մարդիկ ենք, կյանք տեսած։ Կարաս ասես, ի՞նչ ենք տվել մարդկությանը։ Մի բան արել ենք։ Ոչ մի բան։ Ու հիմի պտի նպատակ մտցնենք մեր կյանքի մեջ։ Ինչի մասն ես խոսում, իր չեմ հասկանում։ Այդ քան որ եկեղեցի ես գնում, մոմ ես վառը, սուրբ գիրքն ես կարդում, ի՞նչ ա սովորեցրել քեզ։ Օգնիր մեր ձավորիտ, սիրիր այնպես, ինչպես կսիրես քեզ։ Հիմա ի՞նչ ես առաջարկում, գնանք դռնե դուր, մարդկանց սովորեցնենք, որ ինչպես իրար օգնեն։ Չէ, արաքս, սխալ ես, մենք ոչ այդ առողջությունն ունենք, ոչ էլ ջահել աղջիկներ ենք։ Դու հետ ի՞նչ կապ ունի։ Դե հիմի լսի, մենք նոր բան պտի մտցնենք, մի բան պտի անենք, առաջինը, ռադիոյով պտի ելույթ ունենանք, հազարավոր մարդիկ մեզ պտի լսի։ Որ ռադիոն մեզ տեղ կտա, որ գնանք խոսենք ու պրոպագանդանենք։ Ես կգտնեմ, կգտնեմ, հետո կանցնենք թիվին։ Հա, թիվին էլ մեզ էր սպասում։ Արաքս, դու չգիտես իմ արամը ինչ մեծ շրջապատ ունի։ Էնա, հայկի ռեկլամը, առանց փողի ցուցադրեմ են։ Իրանք են խնդրեմ արամին։ Հա, ասել են Արամ ջան, դու բեր գործում ես։ Ուրեմն ուզում ես ասես, որ պարգև է սենց մեծ մարդկանց հետ է խոսում ու ծանոթացել ու… Հա, շատ մեծ մարդիկ են, ուզում ես տեղից Հայաստանը էլ գործ էլ անի։ Ի՞նչ գործ։ Մեր մեծ հողը արեն դեղում, ուզում ես դիլեր բացի։ Կսեմ, դե հողերը արժան է։ Չեմ իմ անում, հենց պարգևից արժում, ես չեմ անում։ Ընդեղ մեքենակը ծախվի։ Քաղաքը պայթում է մեքենաներով, հետո էլ պարգև իմ անում է ինչ անում։ Տեսնում ես, քո փողերով ոտքի կանգնա, մե հատչասավ Աներ ջան, արի միասին էթանք գործ բացենք, բարավո պարգե։ Լավ, դու քո գործը չելի, տեսնեմ պարգևը բացի ես դիլեր ուրիշ գործ էլ ուզում անի։ Ինչ ես ասում, որ պարգևը պապի փողովը սենցել է, նենցել է, ինքը աշխատել է, ինքը ես բիզնեսը մեծացրել է, ես արեն արե, եթե ինքը չելներ… Լավ, նայենք, պարգևն է, պամ միասը, դու էլ գործը չելի, ոչինչ միասը, ես ինքս ուզում եմ պարգևին օգնեմ, որ առաջ գնա։ Ես չեմ անում, պապա ջան, հենց ինքդ պարգևից հարցրու, ես Հայաստան մենակ ման եմ եկե։ Ինքը ամարս մեր սպեշել մեքենա է ընտրի, մի հատ է կին դրայվերով, լրիվ Հայաստանը ման եմ եկել, Ղարաբաղել եմ գնացել։ Տեսեմ ես, կետինը շատ մեծ է։ Մեր դիլերի 4-5 անգամը։ Լավ, ես պարգևի հետ կխոսամ, բայց դու նայի միտքից թանի, որ ես Հայաստան մնաս, որպես թուրիստ կետաս կկաս, հավաստե կառնես, բայց մնալը… No way, հա։ Հետո մենք առանց քեզ ինչ պիտի անենք, եստե։ Դուք էլ կգաք։ Ոչ մենք կգանք, ոչ դուք երթաս, պարգև ինքը ուզում ա, թո ինքը մենակ է երթա։ Խնդրում եմ, իմ ու պարգևի գործերի մեջ մի խառնվի, մենք ենք որոշում, եթե ուզենան կետա։ Բաբա, դու մեր բան ասա։ Մտածում է։ Ինչ ես մտածում, որ պարգևի հետ բիզնես անես։ Բիզնես անելու մեջ ինչ վատ բան կա, ստակ ամենն է, որ տեսնես, բիզնեսից է։ Կնիկդ առաջ հետ նստած ա, ինձ ու պարգևին ուզում ա բաժանի,
Հետո դու ուզում ես այդը բիզնեսի համա ես մտածում, որ բիզնես անես։ Հիմա մերը տա մեր խոսքի ասավ, դու մի լսա։ Դու հենց այդ քո խոսալներովը տա, որ ինձի ցածրացնում ես իմ երեխիս մոտը։ Նայ, դու գնա սեղան դիր կերակուրպը սոված մերնը։ Խոնար ջան, բայց ես կամա չեմ TV-ում խոսել, բայց դու կարող ես։ Ես քեզ կսովորացնեմ, դու էլ կխոսես։ Երրորդը, ես գիրք եմ գրելու։ Ինչ գիրք։ Արդեն մտածել եմ։ Խոնարը եւ իր ընկերուհին մի կյանքի պատմությունա։ Ինչու պիտի գրքի վրա քո անունը լինի, իսկ իմը ոչ։ Թող լինի Արաքսը եւ իր ընկերուհին։ Երակ ջան, մի նեղացի։ Մի նեղացի։ Թող լինի Խոնարը եւ Արաքսը։ Նորմալ գիրք եմ գրելու, սրանց պես չեմ խզբզելու։ Հետո ինչ պիտի գրենք։ Ասեմ։ Ես Հայաստանից եմ։ Դու Թեհրանից։ Ունեցել ենք դժվար մանկություն։ Չէ, ես շատ գեղեցիկ եւ սիրում մանկություն եմ ունեցել, իմ պապան ինձ շատ է սիրել։ Ես էլ եմ լավ մանկություն ունեցել, իմ պապան էլ այն շատ սիրել, բայց գրքի համար պետքա որ լինի դժվարություններով անցած ճանապարհ, դեռ փոքրուց։ Հետո ինչ։ Հետո ինչ կլինի։ Հետո։ Հետո այդ երկու կինը ամուսնանում են, տեղափոխվում են Ամերիկա։ Իրարից անտեղյակ։ Ու Ամերիկայում իրար հանդիպում են։ Խոնար ջան, դա եղավ հնդկական մի կինո։ Ես եւ դու երկու քույրեր չենք։ Եվ չի նշանակում, որ 60 տարիից հետո իրար գտնենք։ Ու Ֆարաքս, դու ոչ տաղանդ ունես, ոչ էլ ֆանտազիա ունես։ Այդ մարդիկ տեղափոխվել են, այդ երկու կնիկը, ու Ամերիկայում օտարները դարձել են հարազատ, հարազատ երկու քույր։ Դա պիտի կարդացողը իմանա։ Խոնար ջան, մենք չենք կարող սուտ գրենք, կբռնվենք, որովհետև բոլորը մեզ ճանաչում են։ Ինչի՞ է սուտ։ Այդ մոռացել ես, որ պարկած էիր, ոտը տոլորվել էր, եկա քեզ խնամեցի, կերակրում էի, հետևում էի քեզ, խիա սուտ։ Ես էլ եմ քեզ նայել, բա մոռացել ես, որ երեքօրտակության մեջ էիր, ես գնում էի թարմ հավեի առնում, թանկ-թանկ բերում էի քեզ համար, բիլիոն էի պատրաստում, որ ուտես շուտ լավանաս, մոռացել ես։ Բայց դու մոռացել ես, որ հարսիդ հետ կրվում էիր, ես էի գալիս հաշտեցնամ։ Հարս ասացիր, հիշեցի, հարսի մասին ոչ մի բան չգրես, եթե կարդացել ես գլուխս կպոկի։ Շատ չէ, հլը թող արժանի լինեն, նոր կտեսնեմ։ Խոնար ջան, շատ պատմություններ կա, որ պետք է գրենք։ Ճիշտ ես ասում, թող իրենք մեր կյանքից օրինակ վերցնեն։ Արաքս, Հայաստանի ժողովուրդը ստեղծագործ ժողովուրդ է, որտեղ մտել են երկիր են սարքել։ Ես կգրեմ, դու հետո քոնը կավելացնես, հետո ես կխմբավորեմ, կսրփագրեմ, նոր կտանք տպելու։ Լավ, այդ տպելու փողն ու բատալու։ Արաքս, ինչի ես ծիծաղում։ Ո՞վ է փողը տալու։ Կտան մի անհանգստանա, այս սուրբ գործի համար բոլորն էլ կտան։ Այդ աստված։ Այո։ Բայ, ով ես լտով։ Սխալ ես խոսում դրանից։ Մանե ջան, բարև, Արտակի պապան է։ Բարև ձեզ, Գևորգ պապա։ Մանե ջան, դու վաղը աշխատանքի գալու ես։ Հա, մի 3 ժամով գնալու եմ, տիկին Լուսինան ասաց։
Լավ, այդ դեպքում որ գնալու լինես, ինձ զանգի անպայման, աղջիկ ջան, հետդ խոսելու բան ունեմ։ Okay, Գևորգ Կոպար, իսկ ինչ հարցով? Քեզ որ ռեյսինգի օրը բռնել էին, Մանե ջան, այդ հարցով։ Լոյերի մոտից եմ ես գալի հիմա։ Ինչ? Հալո, ես ո՞նց ես։ Լավ, պապ ջան, դու ո՞նց ես։ Լավ, ես երբ ես սկսում։ Քնություն արա, մի երեք ամսից երևի, պապ։ Իսկ պրակտիկատ որտեղ ես անցկացնելու։ Դե, երեք նահանգից կանչեցին պրակտիկայի համար, բայց չեմ ուզում գնալ, ուզում եմ ստեղ մնալ։ Ապրես աղջիկս։ Ճիշտ ասած, ես էլ դրա մասին մտածում։ Չեմ ուզենա, որ ուրիշ տեղ գնաս։ Առանց քեզ դժվար կլինի։ Հա, պապ։ Այստեղ մի հատ Վենայսում փոքր պետ կլինիկ կա։ Ավարտելուց հետո կգնամ այնտեղ կաշխատեմ։ Դե կաշխատես կամաց-կամաց, հետո երևի քոնը կբացես։ Չէ, չէ, երևի չեմ ուզում։ Ինչի՞։ Պապ, դե վերջի վերջո ամուսնանալու եմ, չէ՞։ Բնական է, ընտանիք, երեխեք։ Ես ավելի շատ ուզում եմ ընտանիքիս պատկանեմ, քան թե գործիս։ Աղջիկը, սիզուր չեն ասեմ, խնձորը ծառից հեռու չի գնա։ Դու իսկական իմ աղջիկն ես։ Ես քո արցում չեմ սխալ, ես քեզ ճիշտ եմ դաստիարակի ապրես։ Հա, պապ։ Իսկապես գործս ընտանիքից շատ կկատրի։ Հենա, տիկին Լուսինեն աչքիս առաջա։ Մարդ ա վարձում, որ Արտակին խնամեն։ Մեր ու տղա իրարից կտրվում են։ Իսկ դու երբ ես դուրս գալու այնտեղից։ Մի երկու շաբաթից դուրս կգամ, պապ։ Գերմանիայից սպասում են բուժքույրը կա։ Պապ։ Ջան։ Պապ ջան։ Ինձ կներես, հա։ Այն օր իսկապես չափը շատ անցա։ Աղջիկը հստու են ինձ կներես, ես է ճիշտն ասաց մի քիչ ոգևորվեցի ճղայնացա վրատ։ Ախար, ախար ինչ ասեմ, Մանե ջան, քո մասին շատ եմ մտածում, ցավը տա։ Բավ գիտես, չէ, երեկ Արմանի հետ դուրս եկա, բայց մենակ չէինք, Գաբին ու իր ընկերնել էին մեր հետ։ Իհարկե, իհարկե, պետք է դուրս գաք, իրար ճանաչեք։ Միջալից ասեմ շատ լավ տղա է, ես այն ժամանակ էլ քեզ ասեցի։ Հա, պապ, դե Արմանը զուսպա, չնայած այդ դեռ սկիզբն է, հետո կերևա։ Դե պետք է իրար ճանաչեք, պարզ, ամեն ինչ մի անգամ չի։ Իրար կճանաչեք, կհասկանաք իրար, հետո մի բան էլ կա։ Ես այդ տղայի մեջ այնքան լավ բան տեսա, ամենակարևորը զուսպա, ցուցամորճի։ Հետո մի բան էլ կար, որ քեզ այն ժամանակ ասեցի, հիշում ես։ Հիշում եմ։ Ես հետ էլ զգացել էի, պապ, որ իրան շատ ես հավանում։ Ասեմ ինչն է, որ ինչ ես հավանում այդքան շատ։ Ասա։ Առաջինը, որ հայրեն ասեր, հա, դա շատ կարևոր բան է քո համար։ Հա, աղջիկ ջան, գոնե գիտես, որ երեխաները թայքը մեծանան։ Հա, պապ ջան, լավ, ես գնամ չուշանամ, հա։ Բարի երեկո, Հայաստան։ Բարի լույս, Ամերիկա։ Կներես, կապը լավ չէր, ստիպած անջատեցի։ Հասկացա արդեն։ Արտակ, նույնիսկ քո բուժման ընթացքում ինձ չես մոռանում։ Ստացա Գերմանիայից ուղարկած ծանրոցդ։ Հետո գումարը բերեցին։ Ինչ ես ինձ այսքան երես տալիս։ Չգիտեմ, երևի ուզում եմ քեզ շատ երեսներով տեսնեմ։ Անհաջող կատակ արեց։ Ընդամենը կատակ էր։ Ես որ ուզեմ էլ չեմ կարող երկերեսանի լինել, իմ թերությունն է երևի։
Ինչ սրտում ասա, էդ է լեզվիս ծայրինը։ Իսկ քեզով ասաց, որ անկեղծությունը գնահատելի չի։ Մի քիչ դուր վիճակ այնց մոտ Արտակ։ Կողքից կարող ա մտածեն, Հասմիկը կոպիտ ասաց, կտղայա կպցրել Ամերիկայից ու շահագործումա։ Իսկ դու ասողներին շատ ուշադրություն մի դարձրու։ Չեմ դարձնում, ուղղակի դու ինձ թևեր տվեցիր, ու դու դարձար իմ երազների ասպետը։ Ես ինչ ասպետ, Հասմիկ ջան։ Գիտես, երբ որ դու իմ կյանքում հայտնվեցիր, ես ընկեր ունեի, ձևական գնում գալիս էր, հետո իրա հետ հարաբերություններս խզեցի, երբ որ հասկացա, թե ով ա ձեր երկուսից իսկական տղամարդը։ Հասմիկ ջան, պետ չի ինձ այդքան մեծարել։ Ասում եմ, ինչ զգում եմ, հիմա ես նպատակ ունեմ, պետք է գնամ Գերմանիա ու բուժվեմ, ու իմ սեփական ոտքերով գամ քեզ տեսնելու։ Շատ մեծ գումար է, Հասմիկ ջան, ո՞նց ես անելու։ Ցավոք ես ի վիճակի չեմ քեզ այս հարցում օգնեմ։ Դու այնքան ես արել Արտակ, որ նույնիսկ չպետի մտածես այդ մասին։ Ես բանկում հատուկ հաշիվ կբացեմ ու Facebook-ով կդիմեմ ժողովրդին։ Ես վստահ եմ, որ ժողովուրդը կօգնի ինձ։ Վստահ եմ, որ կգտնվեն մարդիկ, ովքեր օգնության ձեռք կմեկնեն։ Լավ ես մտածել, ես իմ բժշկի ինֆորմացիան կտամ քեզ, կգնաս իրա մոտ։ Ինքը ինձ օգնեց, որ ես կարողանամ քայլել։ Ես չէլ հավատում, այսինքն մենակ ինքը չէր։ Ես իմ օգնող հրեշտակն եմ ունեցել, ով հենց սկզբից օգնեց ինձ, որ ես կարողանամ քայլել։ Դու էլ իմ հրեշտակն ես, Արտակ, դու իմ հետ շատ բան փոխեցիր ու արթնացրիր, անգամ եթե անպատասխանել լինի, էլի ես երջանիկ կլինեմ, որ քեզ սիրում եմ։ Ես երազ եմ տեսել, որ մենք ամուսնանում ենք։ I love you։ Մարդ չգիտի ինչ ասի, ճիշտը որ ասեմ, կկոտրվի, կարողա շարունակի բուժումը, բայց դե ես իմ հրեշտակին ունեմ, ոնց կարամ իրան թողեմ։ Հա, Մուշեղ ջան, ո՞նց ես, ինչ է ես կես գիշերվա միցեն խառնվել ես իրար։ Հա, լավ լուրա, դե ասատեն ամասա։ Վայ, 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 Մուշեղ ջան, վայ, ինչ լավա, ինչ լավա։ Հա, վերցնումա ձրի բուժման, հա, շատ լավա։ Դե ինձ ի մերսի մի ասա, բժիշկը ամեն ինչ կազմակերպեց արեց։ Հա, Մուշեղ ջան, պարգևը արդեն հետ ա եկե։ Հա, հա, չէր հասել է քեզ տենար, ոչինչ, մյուս անգամ կտենամ, փողը ուրիշի միջոցով էլ ուղարկե։ Հա, հա, լսի, ասում ես այդ պրոտեզները մի քիչ սեղմում էր, հա, ոտքերդ։ Դե գիտես ինչ կա, ցավը տանեմ, Աստված մի դուրը փակում ա, մյուս դուրը բացում ա, հանես որ ամեն ինչ վերևից կառավարվում ա, հանգիստ էլ։ Է, Մուշեղ ջան, ցավը տանեմ, եթե ես կարանայի քեզ էլ ոտիկ այն ասնել, ինչ ունեի մտածել։ Դե լավ էլի մեռնում քեզ, լավ էլի տղա ջան, լավ էլի ցավը տանեմ, բարևի, մեզ հարցնողներին բարևի։ Է, Մուշեղ ջան։ Վերջացրեցիր։ Այսօր անտրամադիր է սերևում, մանը։ Չէ, Արտակ, անտրամադիր չեմ, ուղղակի քնությունների համար եմ մտածում, ավելի ճիշտ վախենում եմ։ Մի մտածիք, ուզես, իրար հետ կպարապենք։ Արտակ, դու քո քնությունները թողած իմ մասին ես մտածում։ Իմը մի քանի ամիս հետո էլ լինի նորմալ է, ես եմ օրը որոշողը, իսկ քոնի դեպքում քո ձեռքում չի։ Դե ինձ չի, որ աչկաթող եմ արել, ձեռքի հետ պարապում եմ, բայց հենց քո օգնության կարիք ունեցա, անպայման քեզ կդիմեմ։ Իմ նման դասատու չես ուզում, հասկացա։ Դե որ ճիշտն ասեմ, հա, գիտես ինչի համար, որովհետև մի բան որ չեմ հիշում, չէ, ասում ես իծ օքեյ Մանե ջան, մի հատ էլ կարտակը հիշես, իսկ իսկական դասատուն գիտես ոնց ա լինում, պետք ա աշակերտի ստիպի, որ լավ սովորի դասերը։
պատրաստել ես դասերդ օրիորդով Նաթանյան։ Դե ընկեր Արտակ, ճիշտն ասած, երեք մեր տունը հյուր էր եկել, չհասցրեցի։ Կներեք, հա։ Բարձա։ Պաստորեն, հյուրերը ավելի կարևոր են, քան դասերը։ Թե քեզ ուզելու էին եկել օրիորդով Նաթանյան։ Չէ։ Ուրաման էին այտենց բախտ, որ կան ուզելու։ Տատս ասում է տանն է մնացել։ Իսկ եկողը տատիկիս բաժանաղի քենին էր։ Ինչի՞ Այ, Արտակ, երկու քույրերի ամուսինները բաժանաղ են լինում։ Քերիս ու պապաս են մեկ-մեկ իրար ասում։ Իսկ տատիկս բաժանաղ չի կարող ունենալ։ Ինչ տարօրինակ բառ է։ Բաժամաղ, այսինքն բաժ ու մաղ, ինչ կապ ունի իրար հետ։ Բաժամաղ չէ, բաժանաղ, Արտակ, նյո, ոչ թե մյո։ Ինչ տարբերություն, իմ համար նույն բանն է։ Ոայ, բավոր մի։ Բավոր մի ուս մի մանաց։ Դե ասա։ Ոայ, խան բաժի։ Ինչ, ինչ ասացիր։ Ես էլ չգիտեմ ինչ ա նշանակում, մի անգամ քեռս բացատրեց, բայց չեմ հիշում։ Ինչ անկապ անուններ են, խան ջաբի։ Խան բաժի, Արտակ, վայ։ Հայ հուպակ, ոնց ես հոպոր ճան, լավ ես։ Դու լավ ես։ Հա, սիրուն գույներ են։ Դու գիտես չէ՞, որ ես կեզանից նեղացել եմ։ Բայց չեմ մորալ, հոպոր ջան։ Ինձանից գաղտնիքն էլ ես պահում։ Ի՞նչ գաղտնիք եմ պահել։ Դու ինձ չես ասել, որ մանն սիրահարված է։ Էէ, հոպար, սիրահարված չի, ընդամենը մի քանի անգամ բան է դուրս եկել, ամեն է նորին ծիրա ձևերով ասպա, գյապ, բանը, հասկանում ես, ինքա մի քիչ սառն է, բայց բան չունեմ ասելու, շատ սիրում տղայա։ Հիմա դու ես ճիշտ ես ասել, թե հեքատ ես պատում, աղջիկ ջան։ Ճիշտ եմ ասել։ Ես ամենը ճիշտ տեղյակ եմ։ Նվերից է, այդ լակոտից է։ Իրանք են մեղավորը, կամ մանեն ինչ մեղք ունի։ Պարզվում է ունի, դու պոլիսներին հրել ես, չես ենտարգվել, քաշքշվել եք, մանեն ջան։ Գևոր փոպար, ախր ես նման բան չեմ հիշում։ Ես կամ վաղ երբ ա եղել մի բան ասես ու ինչ-որ ուրիշներին տեղեք պայմ։ Դե չի խանգարի, որ մի անգամ էլ զգուշացնեմ ապեր։ Չնայած այնպես չի, որ վախենում եմ, լուբոյ վախտ կարամ դեմները կանգնեմ ու երեստներին էլ ասեմ։ Շատ երկար պատմեցիր, լուրջ բան արել, ասալը։ Ասում եմ, մենք ընդեն գործ չտնենք, այն։ Ինչ գործ։ Ասում եմ, բան ջրել։ Պարոն Ռազմիկ, ընդեն ժողովրդի ձեռը փող կա, որ մյատի ավտո առնեն։ Ես դրանց վառելու եմ, պոլիսների դեմ հեսա տեսեք ինչ մեզ դատ եմ բացելու։ Դե ձենդ կտրի տղա ջան, չգնայիք կռիվ չանեիք պոլիսների հետ, չքաշքշվեիք իրար, միաց սովորական թիկետով ամեն ինչ կվերջանար, ես ինչի տեղ ես դրել չեմ հասկանում։ Ուրեք տարում ինձ ճամպաներ, ուրեք տարում այսքան հերում, ճանապարհ, անապարհ։